էլեկտրահաղորդման գծերը 100%-ով վստահ եմ, երկաթուղին 100%-ով հարավային վստահ եմ, բայց հիմա նաև հյուսիսային երկաթուղու թեման է բացվում, որովհետև պարզվում է արևելքի եւ արևմուտքի միջև անցնող ամենակարճ ճանապարհը անցնում է Տավուշի մարզով, Լոռու մարզով եւ Շիրակի մարզով։ Եվ մենք հիմա մտածում ենք եւ արդեն կոնկրետ առաջարկներ կան, որ Տավուշի մարզով, Լոռու մարզով եւ Շիրակի մարզով մենք բեռնատարների համար վճարովի դարձնենք միջազգային բեռնատարների համար ճանապարհները եւ նաեւ հյուսիսային երկաթուղին վերականգնելու մասին պետք է մտածենք, այդ թվում Լերմոնտովի հատվածում Իջևան Հրազդան ճյուղը միացնելով Վանաձոր Գյումրի ճյուղին, որը նշանակում է մենք Հայաստանի հյուսիսով եւ հարավով անցնող երկաթուղի կունենանք։ Ես գիտեմ, Ժորժ ջան, որ շատ մտահոգություններ կան կապված ԵԱՏՄ-ի շրջանակներում մեր process-ների հետ։ Ես նախ ուզում եմ ասել, որ կառավարությունով մենք արդեն որոշում ենք կայացրել, որ բոլոր այն դեպքերում, երբ որ անարդար արտահանումների խոչընդոտներ եղած կլինեն, մասնավորապես ամենատարբեր բաներով, ինչ եմ ասում անարդար, որովհետև ապրանքներ լինում են երբեմն, որոնք որակի ստանդարտին չեն համապատասխանում։ Ես էլ 2018 թվին ես էլի այդ ասում եմ ժողովուրդ, մենք չենք կարա անորակ ապրանք արտահանենք մեր ինքնիշխանության եւ մեր պետական շահերի հաշվին։ Այսինքն սա առանձին թեմա է, մենք այդ գործարարներին աջակցելու ենք, որպեսզի իրանց ապրանքները բերեն որակի նոր ստանդարտի։ Մյուսների դեպքում, երբ որ կա անարդարություն, մենք այդ բոլոր դեպքերում աջակցության ծրագրեր կանենք, որպեսզի այն ինչ որ պիտի արտահանվել եւ չի արտահանվել, մենք այդ ապրանքների դեպքում սուբսիդավորման ծրագիր կիրականացնենք, որպեսզի տուժողներ մեր տնտեսության մեջ չլինեն։ Ավելին ասեմ, հիմա մենք ասում չկա չարիք առանց բարիքի։ Շատ արագ նոր արտահանման շուկաների մասին է խոսքը եւ հենց այսօր արդեն մեր մի քանի բիզնես պատվիրակություններ մեկնել են եւ շնորհակալ ենք մեր միջազգային գործընկերներին արագ արձագանքման համար եւ առաջիկայում արդեն մենք կոնկրետ առաջարկներ ունենք վարդերի գնման հետ կապված, միրգ բանջարեղենի գնման հետ կապված եւ ես այդտեղ մի հատ վատ լուր կա, որը այս իրավիճակում դառնում է լավ լուր։ Վատ լուրն է նա, որ մեր արտադրանքի ծավալները ընդհանուր առմամբ տեն շատ մեծ չեն, շատ մեծ չեն։ Մի հատ ասենք ենթադրենք մի հատ նորմալ եվրոպական սուպերմարկետների ցանցը մեր արտադրանքը տենց միանգամից բան կանի։ Լավ լուրն է նա, որ այսինքն մենք այդտեղ մեծ խնդիրներ չենք ունենա, բայց միևնույն ժամանակ ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրեմ, որ ես Եվրասիական տնտեսական միության միակ պաշտոնյան եմ, որ համ միջկառավարական խորհրդի անդամ, համ բարձրագույն տնտեսական խորհրդի անդամ, ընտրություններից հետո կվերադառնանք եւ այդ բոլոր հարցերը, որոնք կան կլուծենք, բայց անկախ ամեն ինչից մենք մեր բալանսավորված եւ բալանսավորման արտաքին քաղաքականության միջոցով մեկա մեր շուկաները դիվերսիֆիկացնելու ենք։ Այսինքն մենք այդ շուտ ենք սկսել, այսինքն ինչ եմ ասում, բիբար ենք արտադրում, 100 տոննա բիբար ենք արտադրում, մենք 100 տոննայից 90 տոննան չպետք է մի ուղղությամբ արտահանենք։ Մենք պետք է 25-ը մի ուղղությամբ արտահանենք, 25-ը մի, 25-ը մի, 25-ը մի։ Հաջորդ փուլում պետք է դարձնենք 20 ուղղություն, 20 տոննա, որ 4-ի փոխարեն ունենանք 5 ուղղություն։ Հետո 5-ի փոխարեն 6 ուղղություն, հետո 6-ի փոխարեն 7 ուղղություն։ Եվ էսա այն բանաձևը, որ ես ասում եմ, անկախությունը, քչերից կախվածությունը փոխարինելն է շատերից կախվածությամբ, որովհետև եթե 90%-ը մի ուղղությամբ ենք տանում, հիմա ասենք ենթադրենք, այս ընթացքում տասնյակ անգամներ խնդիրներ եղել են։ Այդ խնդիրների մասին չի բարձրաձայնվել, այդ խնդիրները լուծել են։ Բայց եթե 90%-ով մի տեղից ես կախված, մի օր կարող է արտանան տրամադրությունները լավ չլինի։ Վերջ ավարտվեց ամեն ինչ։ Եվ մենք այստեղ շատ կարևոր է, այսօր մենք ռազմավարական մի ընտրության փուլում ենք։ Մենք լուծում ենք մեր պետության հարատևության եւ նոր որակի պետություն ունենալու հարցը։ Եվ ելի եմ ասում, բիբարա փչանա, այդ բիբարի փող կտամ ես, կառավարությունը, վարդա կտամ, էնա, բայց այս ամեն ինչի արդյունքում Հայաստանի բիբարի արտադրությունն էլ աճելու, արտահանումն էլ աճելու, էլ չեմ ասում Ժողովուրդ ջան, այս տարի